Տարեմուտին Հանրապետության նախագահը Տավուշի մարզում էր։ Հյուսիսարևելյան հատվածի մարտական դիրքերում ծառայություն իրականացնող զինվորներից բացի, մարզում երկրի ղեկավարը հանդիպեց նաև սահմանամերձ մի քանի գյուղերի, այդ թվում Ազատամուտի բնակիչների հետ։ Զրուցեց համայնքային խնդիրներից ու զարգացման ծրագրերից, նաև բնակիչներին հուզող հարցերից։ Ազատամուտցիները նախագահին խնդրեցին իրենց համայնքներ ներառել հարկային արտոնություններից ազատված սահմանամերձ գյուղերի ցանկում։ Նախագահը լսեց ազատամուտցիների բարձրացրած հարցն ու խոստացավ. Ուզում եմ վստահարնեք, որ գնալով մեր պետությունների հնարավորություններ ավելացնելու է, գնալով օժանդակություն ավելանալու է, գնալով փորձելու ենք ավելի շատ հնարավորություններ ստեղծել, որպեսզի կարողանանք աշխատել և ձեր աշխատանքով պահել ձեր ընտանիքը։ Սերժ Սարգսյանի խոստումից 1 ամիս էլ չանցած կառավարությունն այսօր որոշում ընդունեց Տավուշի մարզի Ազատամուտ համայնքն էլ ներառել հարկային արտոնություններից օգտվող սահմանամերձ գյուղերի ցանկում։ Ցանով մեր ցանկը մեկով ավելանում է Հանրապետության նախագահի վերջին այցի հանձնարարականը։ Սահմանամերձ համայնքներին հարկերից ազատելու մասին օրենքը 2015-ի հունվարի 1-ից է գործում։ Ազատամուտը այդ ցանկում չկար, մինչդեռ վերջին տարիներին մշտապես Ադրբեջանի զինված ուժերի կրակի տակ է։ Արտոնություններից օգտվող համայնքների ցանկում ներառվելուց հետո ազատամուտցիները ոչ միայն հարկային արտոնություններից կօգտվեն, այլև գազի, էլեկտրաէներգիայի ու ոռոգման ջրի բեռն էլ կթեթևանա, մասնակիորեն կփոխհատուցի կառավարությունը։ Ավելացող կշիռը կազմման շուրջ 42 միլիոն դրամ, որից փաստորեն 26 միլիոն դրամը էլեկտրաէներգիա և 16 միլիոն դրամը փաստորեն իրենից ներկայացնելու է գազի գնի 50%-ի վճարը։ Հողի հարկ և ոռոգման ջրի վարձավճարներ չունեն։ Վարչապետը հանձնարարեց ստեղծել միջգերատեսչական հանձնաժողով կամ մի կոորդինացիոն խորհուրդ, որը կուսումնասիրի սահմանամերձ համայնքների խնդիրներն ու դրանց լուծման ուղիներ կառաջարկի։ Ձևավորենք մի փիլիսոփայություն և ըստ դրա շարժվենք առաջ։ Մի հատ գույք հագրենք, ինչ հարցեր ենք ուզում լուծենք, դա ինչ էֆեկտ կարող է տալ։ Գույք հագրենք իրենց պրոբլեմները և հստակ ծրագիր մշակենք։ Ազնիվ Կարապետյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։